Ելակետկետը շարունակում է հարցումներ իրականացնել մեր հայրենակիցների շրջանում։ Հայրենական արտադրության կարակներին ենք այս անգամ անդրադարձել։ Հայաստանյան շուկայում արտադրողների կողմից պարողներին առաջարկվող կարակներից մեր համակաղաքացիները նախապատվությունը տալիս են Կատնառատ և Մարիաննա ընկերությունների կարակներին։ Իհարկե, մասնավորապես նշելով համի և որակի մասին, կանանցից շատերը նշեցին, որ հաճույքով օգտագործում են տարբեր կերակրատեսակներ խմորեղեններ պատրաստելիս։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ We'll be right back.